Մարմար Մարկովնան Նոր ծրագիրներ է կազմել Տեր Աստված։ Ես կարծում եմ այս ձմեր նոր բաներ ենք տեսնելու։ Նականի ես հավատում եմ։ Զարմանալի կին է, ափսոս որ նրան լավ չեն ճանաչում առհասարակ։ Վերջումը կճանաչեն, միշտ վերջումը։ Ամենայն հայոց բանաստեղծի այս տողերը իր լավագույն բարեկամուհու, իշխանուհի Մարիամ Թումանյանի մասին են։ Իսկ ով էր Մարիամ Թումանյանը։ Կին, որը մեծ դեր է ունեցել հայ մշակութային կյանքի զարգացման գործում։ Գեղեցկությունը, խելքը, ինտելեկտն ու բարությունը հիանալի համատեղվել էին այդ ինքնատիպ կնոջ մեջ։ Լինելով հասարակական մշակութային գործիչ և մեկենաս, նա նպաստել է բազմաթիվ գրքերի հրատարակությանը, կազմակերպել բազմաթիվ բարեգործական միջոցառումներ, ներկայացումներ, դրանցից ստացված գումարը փոխանցել կարիքավորներին, անվճար թեյարաններ, ճաշարաններ, արհեստանոցներ, գորգագործարաններ բացել գաղթականների համար, իսկ նրա որբանոցի սաները նրան մայրիկ են անվանել։ 1902 թվականին Գաբրիել Սունդուկյանի հետ նա հիմնել է հայոց դրամատիկական ընկերությունը, որը նախագահել է 4 տարի, մեծ նպաստ է ունեցել Հավլաբարի ժողովրդական թատրոնի ստեղծման գործում։ Հիրավի մեծ է թիվը բոլոր այն անձնվեր աշխատանքների, որոնք իշխանուհին կատարել է իր ազգի համար։ Բոլոր այդ աշխատանքների կողքին կա ևս մեկ բան, որն արժանի է հիշատակման. Մարիամ Թումանյանի սերը, բարեկամությունն ու սրտացավ հոգատարությունը Հովհաննես Թումանյանի նկատմամբ։ Այդ բարեկամությունն առաջին հերթին հիմնված էր հոգևոր ներդաշնակության վրա։ Իշխանուհի Թումանյանը ոչ միայն հոգևոր ընկեր էր, այլև շատ բան էր անում, որպեսզի բանաստեղծի նյութական վիճակը թեթևանա։ Հենց նա է կազմել և հրատարակել Թումանյանի մի շարք ժողովածուները, չմոռանալով շարունակ նախատել բանաստեղծին անիմաստ քեֆեր կազմակերպելու և փողերն անմիտ կերպով վատնելու համար։ Ամեն ինչում կանոնավոր և միշտ ճշտապահ իշխանուհու համար դժվար էր համակերպվել ազատություն սիրող բանաստեղծի խենթ հոգու պորտքումներին։ Մյուս կողմից էլ նրանք այնպես էին մտերմացել, որ հաճախ իրար հասկանում էին կես բառից։ Իշխանուհին իր տանը 5-7 օրերին կազմակերպում էր գրական երեկոներ, որոնց 5 մշտական անդամների թվում նաև Հովհաննես Թումանյանն էր։ Մարիամ Թումանյանը կամ Մարմարը, ինչպես քնքշորեն նրան անվանում էր բանաստեղծը, ամուսնացած էր ամբողջովին վրացականացած հայ իշխանի Նովոյե Օբոզրենիե լրագրի խմբագիր Գեորգի Թումանովի հետ։ Սակայն երիտասարդ իշխանուհուն ոչ միայն հաջողվել էր հայկականությանը վերադարձնել իր ամուսնուն, հայեցի դաստիարակություն տալ երեխաներին, այլև ամբողջությամբ փոխել իշխանական ընտանիքում տիրող վիճակը։ Ամուսնուց տարիքով կրկնակի փոքր իշխանուհին կարողանում էր այնպես անել, որ իր ընտանիքում, որտեղ նախկինում հայերեն խոսք անգամ չէր հնչում, բոլորը սկսեն խոսել հայերեն։ Կնոջն անչափ գնահատող ամուսինը երբեք չի խանգարել նաև, որ տեղի ունենան 5-7 անունը ստացած գրական երեկոները։ Երեկոներ, որոնք շատ կարևոր են դառնում հայ գրականության զարգացման համար։ Առհասարակ այդ ուժեղ, բայց միևնույն ժամանակ հուզական կինն իր ողջ կյանքի ընթացքում մեծ ներդրում է ունեցել հայ գրականության մշակութային տարբեր ոլորտների զարգացման գործում։ Նա կովկասահայության ամենալուրջ դեմքերից էր և անդամակցում էր միանգամից 8 մեծ կազմակերպությունների։ Եվ պատահական չէ, որ այդքան հայրենասեր, գեղեցիկ և խելացի կինը զգացմունքները արթնացնում նաև մեծ բանաստեղծի սրտում։ Ավելորդ է նշել, որ զգացմունքը փոխադարձ էր, սակայն երկուսն էլ չափից դուրս վեհ էին և բարոյական մեծ արժեքների տեր, որպեսզի զգացմունքը դառնար իրականություն։ Գարնանային մի երեկո, այնուամենայնիվ երկար տարիներ լռելուց հետո Թումանյանը վերջապես խոստովանում է իր սերը Մարմարին։ Իշխանուհին ոչինչ չի պատասխանում, միայն իջեցնում է գլուխը և աչքերը լցվում են արցունքով։ Երկուսն էլ հասկանում էին, որ իրենք ամուսնացած են, բազմազավակ ծնողներ, Հովհաննես Թումանյանը 10 երեխա ուներ, Մարիամը 6, և իրենց սերն անհնար է։ Այդ առիթով Մարիամ Թումանյանը գրում է. Մենք չէինք կարող միանալ, որովհետև երկու ընտանիք պիտի քանդվեր, իսկ ուրիշի դժբախտության վրա հիմնված բախտավորությունը երբեք ուրախություն չի տալիս մարդուն։ Հավանաբար հենց նույն ամուսնական պարտականությունների և պատասխանատվության պատճառով
Մարիամ Թումանյանն իր հուշերում գրում է, որ ինքը սիրահարված չի եղել Թումանյանին, սակայն ճիշտ հակառակն է ապացուցվում, երբ կարդում ես նրա Թումանյանին գրած նամակները. Ահա թե ինչ է գրում իշխանուհին բանաստեղծին, որն ի դեպ Աբաս Թուման բուժվելու էր մեկնել հենց իշխանուհու շնորհիվ. «Իմ փափագս է, որ ձեզ այնպես պաշտպանեմ, որ ոչ մի մարդ չդիպչի ձեր զգայուն սրտին, որ ձեր հոգին հանգիստ լինի, որ ձեր առողջությունը վերականգնվի. Հավատացեք, այս տողերը գրելիս ես լալիս եմ, որ իմ բոլոր ճիքերն իզուր են, և ես չեմ կարող տալ ձեզ հանգստություն, չեմ կարող պաշտպանել ձեր սիրտը կոպիտ ձեռքերից. Ես կուզենայի ձեզ խնամել, ինչպես մի քնքուշ ծաղիկ, պահպանել թե արեգակի այրող ճառագայթներից, թե ձմեռված սրտից. Ձեր ամեն մի վիշտ արձագանք է գտնում սրտիս մեջ». Այսքան զգացմունքային իշխանուհին իր հուշերում գրում է, որ երբեք չի վայելել ամուսնական քաղցրություն։ Դա չի խանգարել, սակայն, որպեսզի Մարիամ Թումանյանն անմնացորդ նվիրվի ամուսնուն և ընտանիքին, այն աստիճան, որ ամաչել է բանաստեղծի հանդեպ ունեցած սերը խոստովանել անգամ ինքն իրեն։ Իր հերթին ընտանիքին նույնքան նվիրված ամուսին և հայր էր նաև Թումանյանը, նա ուներ հրաշալի, շրջահայաց կին, որը մշտապես նրա կողքին էր։ Իր զգացմունքները թաքցնող իշխանուհին, սակայն, այդպես էլ չի ներում Թումանյանին Աբաս Թումանում գրած և իրեն նվիրած բոլոր բանաստեղծությունները ոչնչացնելու համար։ Կարելի է միայն ենթադրել, թե այդ չստացված սիրո պատճառով որքան է տխրել նաև ամենայն հայոց բանաստեղծը։ Նրա խոսքերով մարմարի համեմատությամբ բոլոր կանայք ոչինչ էին։ Բանաստեղծի խոստովանությունից հետո Թումանյանների հարաբերություններում լռություն է իջնում, և նրանք մի քանի ամիս չեն հանդիպում։ «Այստեղ ահա կբաժանվենք, մնաս բարյավ սիրելիս, այսպես ես չեմ ցավել երբեք, դառնությունով սիրտս լի»։ Իսկ երբ վերջապես որոշ ժամանակ անց ինչ-որ կերպ հաղթահարելով զգացմունքները, նրանք նորից հանդիպում են, նայում իրար, երկուսի համար էլ պարզ է դառնում, որ իրենց սիրուն վիճակված է մնալ քնքուշ բարեկամություն։ Եվ հենց այդպես էլ լինում է։ Նրանց բարեկամությունը վեհ արարքների, ազնիվ զգացմունքների մի ամբողջ պատմություն է։ Ի դեպ հենց իշխանուհուն ենք մենք պարտական, որ Թումանյանը շարունակեց գրական ուղին և չդարձավ քահանա։ Տեղի տալով ընտանիքի ճնշումներին, նյութական ծանր վիճակից դրթված, Թումանյանը որոշում է թողնել գրականությունը քահանա ձեռնադրվելու նպատակով։ Այդ մասին նա հայտնում է Մարիամ Մարկովնային։ Թումանյանի որոշումից սարսափած իշխանուհին անքուն գիշերներ անցկացնելուց հետո կարողանում է այնպիսի միջոցներ ձեռք առնել, որպեսզի Թումանյանը և աշխատանք ունենա, և ստեղծագործի։ Շրջապատի վերաբերմունքը միշտ չէ, որ դրական է եղել նրանց կապի հանդեպ, եթե իշխանուհու ընտանիքում պարզապես այնքան էլ ոգևորված չէին իշխանուհու նվիրվածությամբ Թումանյանին, ապա բանաստեղծի ընտանիքում Մարիամ Թումանյանը գնալով դառնում է ոչ այնքան սպասված հյուր։ «Ախ, առանց քեզ տխուր կյանքիս օրը տարի կդառնա, բայց ուր լինես դարձյալ հոգիս, շուրջդ պիտի թրթրա»։ Եվ աստիճանաբար տարիների ընթացքում նրանց հարաբերությունների մեջ սառնություն է առաջանում։ Ըստ իշխանուհու, Թումանյանն արդեն հայտնի մարդ էր դարձել և այլևս իր կարիքը չուներ։ Այստեղ իհարկե խոսում է վիրավորված կնոջ ինքնասիրությունը, և նրա համար դժվար էր հասկանալ, որ Թումանյանի համար գուցե հեշտ չի եղել հանդիպելու մի կնոջ, որին ինքը ժամանակին սիրահարված է եղել, և գուցե այդ անհնարին զգացմունքը մոռանալու լավագույն տարբերակն էլ հենց չհանդիպելն էր։ Էլ չենք խոսում բոլոր այն դժվարությունների և դժբախտությունների մասին, որ այդ տարիների ընթացքում անցել էին բանաստեղծի գլխով. ձերբակալություններ, եղբոր և որդիների մահ, մասնատված, ցեղասպանված հայրենիք։ Հատկապես հայրենիքի ծանր, անկայուն վիճակը ստիպել էր բանաստեղծին հետին պլան մղել անձնական բոլոր զգացմունքներն ու ապրումները։ Նրանց մտերմությունն ավելի է սառում Դիլիջանում կատարված մի միջադեպից հետո։ Ինչպես գրում է Մարիամ Թումանյանն իր հուշերում, 1921 թվականին նա գտնվելիս է լինում Դիլիջանում, և ճանապարհների փակ լինելու պատճառով չի կարողանում վերադառնալ Թբիլիսի իր ընտանիքի մոտ։
Հանկարծ լսում է, որ Թումանյանը մեկ օրով Դիլիջանում է եւ շուտով մեկնելու է Թբիլիսի հատուկ իրեն սպասող գնացքով։ Իշխանուհին ուրախանում է, սակայն շատ է զարմանում, որ Թումանյանն իրեն չի այցելում։ Նրանք պատահաբար հանդիպում են փողոցում, եւ երբ իշխանուհին խնդրում է իրեն էլ վերցնել, ասելով, որ իր պատրաստվելը կտևի ընդամենը 20 րոպե, Թումանյանը մերժում է նրան, ասելով, որ շտապում է։ Այստեղ ահա քեզ թողնում եմ եւ չգիտեմ ուր կերթաս։ Կասկածներից ես դողում եմ, թող պահպանե քեզ Աստված։ Կասկածից վեր է, որ քաղաքական այդ խառը ժամանակներում բոլշևիկների կողմից անընդհատ որպես դաշնակցական մեղադրվող Թումանյանը լուրջ պատճառ է ունեցել մերժելու համար։ Սակայն անասելի դժվարություններով վերջապես Թբիլիսի հասած իշխանուհին այդպես էլ չի ներում բանաստեղծին։ Կանացի ինքնասիրությունը կրկին խոցված էր, եւ այս անգամ անդառնալի կերպով։ Վերջին անգամ նրանք հանդիպում են, երբ մեծ բանաստեղծն արդեն հիվանդ էր։ Մարմարն այցելում է նրան, նրանք երկար զրուցում են, բայց արդեն շատ օտարացած։ Իշխանուհին դառնությամբ գրում է իր հուշերում. «Փոխեցին իմ Թումանյանին»։ Ծանր հարված է լինում մարմարի համար Թումանյանի մահվան լուրը։ Իր իսկ խոսքերով երկար արտասուք է թափում։ Նա գնում է Թումանյանի հոգեհանգստին, սպասում է, որ բոլորը դուրս գան սրահից, հետո լուր նայում է դագաղում պարկած բանաստեղծին և երկար արտասվում, իսկ մտքում անվերջ Աբաս Թումանից իրեն գրած Թումանյանի տողերն էին. «Մահն էլ կարող է սիրուն լինել, ինչպես աշունը Աբաս Թումանի հովտում»։ Թաղմանը նա չի գնում, սակայն ճակատագրի չգիտես որ հեգնանքով թաղման թափորը փոխում է ճանապարհը և անցնում հենց նրա տան փողոցով, և պատուհանի մոտ կանգնած մարմարի դիմաց բացվում է իր համար այդքան ցավալի տեսարանը, և նրան թվում է, որ Թումանյանը հանդիմանում է իրեն, որ ինքը չգնա նրա թաղմանը։ «Մնաս բարյավ, բայց միշտ հիշիր, որ քեզ շատ եմ կարոտել, և տեսության ժամի համար չմոռանաս աղոթել»։ Իշխանուհի, Մարիամ Թումանյանը և Հովհանես Թումանյանը կապված էին բարի և մաքուր սիրով, այդ սիրուն երբեք վիճակված չէր դառնալու իրական, նրանք դա գիտեին, և նրանք ապրեցին այդ գիտակցության դառնությամբ։ Տարիներ անցած էլ, երբ կարդում ես նրանց հուշերն ու նամակները, զգում ես այն ողբերգությունն ու լուսավոր սերը, որ ապրել են մարմարն ու Հովհանեսը։ Իրենց երկուսի հոգեվիճակն ամենից լավ բնութագրել է հենց բանաստեղծը։ Այսպես, չգիտենք ինչի հավատանք, ինչ սիրենք, ինչ ցանկանանք, տարուբերվում ենք մի մեծ վարանքի մեջ, բարոյական մի անեզր ալեկոծության մեջ, նավահանգիս չենք հասնում, փարոշ չենք տեսնում, և մեր բոլոր մխիթարությունն այն է, որ ազնիվ են մեր տանջանքները։ Թափառելով բորժոմ պարկում, հիշում է ձեզ և ուղարկում շատ բարևներ ու սեր անկեղծ ձեր բարեկամ մի բանաստեղծ։ 1902 թվական սեպտեմբերի 8 Սոսի Խանիկյան։ Հոդվածում օգտագործվել են հատվածներ Մարիամ Թումանյանի «Իմ համառոտ կենսագրությունը և իմ հիշողությունները» և Սուսաննա Հովանիսյանի «Հովհանես Թումանյանի կյանքի և ստեղծագործության պատմությունը» գրքերից։